ներկայացնենք ճապոնական հինոկի կլինիկ ընկերությունը Հայաստանում։ Ճապոնական հինոկի կլինիկը ընկերությունը 56 տարվա պատմություն ունի, ներկայացուցչություն ունեն Ռուսաստանում, Ուկրաինայում, և մենք հարմար գտանք, որպեսզի Հայաստանն էլ ընդգրկվի այդ ցուցակում։ Ընդհանրապես աշխարհում մենք երրորդ երկիրն ենք լինելու, որ հինոկի կլինիկը ապրանքանիշը վաճառվելու է, ըստ ումա հայտնենք շատ գոհ կլինեն, որովհետև ներկայացվող ապրանքանիշը պատրաստված է բնական միջոցներից և շատ օգտակար կլինի օգտագործողները, և հետագայում պլանավորել ենք նաև դասընթացներ կազմակերպել Ճապոնիայում կոսմետոլոգների համար, որոնք ովքեր կարող են ներկայացնել հայ կանանց արդեն կոնկրետ միջոցները և դեմքի վրա։ Իսկ բացառիկությունը իր ինչն է։ Բացառիկությունը կանում է նրանում, որ հինոկի կլինիկը լի բոլոր ապրանքները պատրաստված են բնական նյութերից և ոչ մի վնասակարություն չունեն, ինչպես ճապոնական բոլոր արտադրանքները, ոչ միայն տեխնիկան, ոչ միայն ավտոմեքենաները, նաև կոսմետիկան պատրաստված է շատ բարձր որակով և ժամանակակից տեխնոլոգիաներով, որի հիման վրա հաստատ ներկայացվող ապրանքանիշից գոհ կլինեն օգտագործողները։ Ճապոնացիների, ճապոնուհիների մաշկը շատ ավելի զգայուն է և նախատեսված է, և իրանք էլ ունեն մաշկի խնդիրներ, ինչպես հայ կանայք, նաև ճապոնուհիները ունեն այդպիսի խնդիրներ կենճռոտում և արևից պաշտպանվելու համար հատկություններ, և ներկայացվող ապրանքներին կան այնպիսի բաղադրիչներ, որոնք պաշտպանում են այդ վնասակար ազդեցությունից։ Մենք հրավիրել ենք մասնագետ Ճապոնիայից, որը որ այսօր ներկայացնելու է առաջին անգամ Հայաստանում հինոկի կլինիկը կազմակերպության ապրանքները։ Միշտ հետաքրքրված եմ եղել Հայաստանով և մտածել եմ, որ Ճապոնիային շատ նման են այս երկու երկրները։ Նասամ, բիզնեսը ինտանիս մոր սկոգ շիղոտո մի շոգ եմ միա տրաշայմասի, մա ջուսեղա սկոգ ծկշի դեսի, ատո անո アルメニアには アララット山という素晴らしい山がありまして 日本にもご存知の方もいるかもしれませんが富士山と言われる山がありますでそういったそれぞれの国のシンボルとなるような自然があるという点でも非常に近いものを感じていました アイステマーティックアシカタセレンカナイケレチケイエブナイエブトクネカアラトレラポレシャットナマネジャポニエフジサリンイエブエステサークナイプヌチャンメチナマノチュンネイルハッカペスヘタクルクルメインズはいでまあ今日のプレゼンテーションを機会にアルメニアの方たちにこのヒノキクリニカルという商品の良さを知っていただいてぜひ使っていただけるように プレゼンテーションをしたいと思っています。アイスルバーズサドリチャージャマネコズメメルカヤステヒノキクリニカルアプランカニシェイエシャーテムオズンボルビシアイステリマーティクスクセナイノクタゴルツェボルアプランクネリメチプクレメリラシオネリアメニチメチカエピエテランヨガボルスタツフォメヒノキジャポネレンハイレンノチジャポナカノチツアリツ このヒノキチオールというのは今合成物質でも使えあの作れてしまうんですけれどもあのヒノキ新薬ではあの天然のヒノキチオールを使うことにこだわっています。ヒノキチオールコチフォベディテラインヨガアレスタカノレンパアレスタカノレンパトラステルアレスタカノレンレパトラステルバイツコンクレートヒノキクリニカ օգտագործողը, հա, ապրանքանիշը։ Կազմակերպությունը, այո, միայն բնական յուղը։ Կոնո հինոքիչիորը դույնը հիջոնի սուրետա կողկա ունոտի իմաշտե, մազվա սակկին, կողկին սայողը արիմաս։ Այս յուղը շատ ուժական
նշանակություն ունի եւ հատկապես հակաբակտերիալ եւ հակաբորբոքային նշանակությունը շատ ուժեղ է։ ま、次に消炎作用があります。これはほてった顔を沈める日焼けした肌をの赤みを抑えるなどの、その炎症を抑えるという働きがあります。Նաև մաշկի բջիջների կենսագործունեությունն է լավացնում, ասենք օրինակ արևից կարմրած դեմքը լավացնում է գույնը լավացնելու գործառույթելու։ で次に細胞不活作用というあるんですけれども、これはお肌が 毎月、28日の周期で生まれ変わってるんですけれども、その作用を正しくサイクルをさせる働きを持っています。なえマートマシカ28トルメガンカムヒンプチチネレエノレロフポフェルハハトクチュンウニアイスユガオクネウォルピシアイポポプチュンヒンプチチネイトゥスカルエノレリポポプチュンアベリチシッカタル。そして4つ目なんですが、ヒノキチオールを使うことによって一緒に配合する成分が肌の奥の奥まで浸透するという働きを持っています。浸透力が高いですね。で今まではこの4つがその効能効果として言われてきたんですけれども、最近 の研究によってさらに2つ新しい発見が生まれました。մինչև հիմա այս 4 գործառույթներն էին համարում այս յուղի օգտակարության մասին, բայց վերջերս հետազոտությունները ցույց տվեցին ևս երկու հատկանիշ։ Սրանք հիմա 1 միհակ կողքը է։ Մելանին という その日差しからの մելանին を遮る力と、あとはシミやそばかすになりにくい、その生産シミやそばかすになる働きをできるだけこう抑えるという働きが生まれました。見つかりました。メラニン構成。はいはい。が、あ、2つ発見してる。メガ、メラニンマスキメジャータデルボメラニンこれアルタデルボメ、あせアレビジャラガイテネリ。だ順調発見ね。トゥチタリスワプシシャドメラニンアルタデリマスク。で、そしてもう一つは人間の体の中にあるコラーゲンと言われるそのものがあるんですけども、そのコラーゲンを作る力のサポートをするという働きが見つかりました。3つ目マルカンスオルガニズムの保有にコラーゲンコラーゲンにマシキコラーゲンアルタデルベルンオクヌメオクヌメボルピシコラーゲンアルタデルベルン。はい、でこれらのヒノキチオールの効果を使って、全ての商品に入れることによって美しい肌を作る、美しい素肌を作るということをモットーに研究を重ねています。分かった。Այս բոլոր գործառույթները հաշվի առնելով օգտագործում ենք հինոքի կլին կոսմետիկան և ստանում ենք առողջ և գեղեցիկ մաշկ։私も働く女性の一人なんですが、アルメニアの女性も世界の女性もいつも美しく、そして健康に元気に活躍できることによって世界全てが元気になると思っています。これからも頑張りましょう。ես էլ աշխատող կին եմ եւ Հայաստանի կանանց եւ աշխարհի կանանց ցանկանում եմ գեղեցիկ եւ առողջ աշխատանքով երանդով լի, եւ կարծում եմ, որ աշխարհը ավելի լավը կդառնա, եթե բոլոր կանայք ավելի առողջ ու ավելի գեղեցիկ։